Հուշարձանները ոչնչացնելու գործով Յուրի Վարդանյանի քրոջ որդուն մեղադրանք է առաջադրվել ու ազատ են արձակել։ Ամրուլ լրատվականը դիմեց Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե հասկանալու համար, թե ինչ որոշում է կայացվել Գյումրու Մայր Հայաստան հուշահամալիրի հուշարձանների վանդալիզմի քրեական գործով ձերբակալված 41-ամյա տղամարդու մասով։ Ի պատասխան քննչական կոմիտեից պաշտոնապես հայտնեցին. քրեական վարույթի նախաքննության ընթացքում մեկ անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածի առաջին մասով, պատմության կամ մշակույթի հուշարձաններ կամ առանձնակի արժեք ունեցող առարկաներ կամ փաստաթղթեր ոչնչացնելը կամ վնասելը։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել վարչական հսկողություն եւ բացակայելու արգելք։ Իսկ հիմա ինչ էր կատարվել հունիսի 11-ին։ Վերոնշյալ օրը Գյումրի քաղաքի Ղարսի խճուղում գտնվող Մայր Հայաստան հուշահամալիրի հերոս քաղաքների հուշարձանների ոսկեգույն տառերը պոկելու, վնասելու դեպքի առթիվ համայնքային ոստիկանության մուշի բաժնում կազմված փաստաթղթերը փոխանցվել էին Շիրակի մարզային քննչական վարչություն, որտեղ նախաձեռնվել էր քրեական բարույթ քրեական օրենսգրքի 301-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Քրեական ոստիկանության գլխավոր եւ Շիրակի մարզային վարչությունների, ինչպես նաեւ համայնքային ոստիկանության մուշի ու Կումայրի բաժինների ծառայողների ձեռնարկած օպերատիվ հետախուզական ու ծավալուն ու համակարգված միջոցառումների արդյունքում հունիսի 14-ին ստացվել են հավաստի տեղեկություններ, որ օրեր առաջ ժամը 19:00-ի սահմաններում հուշարձանների տառերը պոկել է Գյումրի քաղաքի մուշ 2 թաղամասի բնակիչ 41-ամյա տղամարդը։ Նույն օրը ժամը 8:40-ին նա հայտնաբերվել, ձերբակալվել ու տեղափոխվել է ոստիկանության համապատասխան բաժին։ Շամշան.com-ը հայտնել էր, որ 41-ամյա տղամարդն ու կազմած փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քննչական վարչություն։ Ըստ լրատվամիջոցի կասկածյալը աշխարհահռչակ ծանրորդ Օլիմպիական խաղերի Եվրոպայի եւ աշխարհի չեմպիոն երջանկահիշատակ Յուրի Վարդանյանի քրոջ որդին է։ Ի դեպ, այս իրադարձություններից առաջ 2026 թվականի մայիսի 25-ին Նիկոլ Փաշինյանը երբ Գյումրիում էր, Յուրի Վարդանյանի քույրը, որի որդուն արդեն մեղադրանք է առաջադրված հուշարձանների ոչնչացման գործով, անձամբ մոտեցել էր վարչապետին եւ շնորհակալություն էր հայտնել։ Ես Յուրի Վարդանյանի քույրն եմ, մենք ուրախ եմ, այո։ ուզում եմ իմ ընտանիքիս անունից, քույրերիս անունից, որի շնորհակալությունս հայտնեմ ձեզ։ Եվ ահա շնորհակալությունից օրեր անց որդին հայտնվեց մեղադրյալի աթոռին, եւ այն էլ հուշարձանները ոչնչացնելու քրեական վարույթի շրջանակներում։ Ինչ է սպասվում նրան, կհետևենք քննության ընթացքին։